Ռեգինա Պրազյանը գրում է. Այս բեզդար Ռուբեն Մխիթարյանը պատերազմի ավարտից անմիջապես հետո իրենց բեմադրած ներկայությունների գլխավոր դերասանի դերը վերցրել էր ուսերին ու խայտառակվում էր, ինչքան որ ուժը հերիքում էր։ Միայն անմեղսունակ խոտակերը կարող էր հատկապես այդ օրերին բեմի վրայից չստացված հումորային շոուներ կազմակերպել անմակարդակ անեկդոտների ուղեկցությամբ։ Մեկը չկար թևից քաշտար ներքև ու հուշեր, որ այդ դասալիք ստահակ, պատերազմը նոր է ավարտվել, ու քո ցինիկությունների, անտաղանդության դրսևորման ու քթիթ նման չստացված վիդեոների հավեսը ոչ մեկը չունի։ Իսկ առհասարակ, այս Միշիկ Մինասյանի կողմից մշտապես վարձատրվող մոլախոտին անդրադարձ է միայն նրա համար, որ ասեմ, որ բեմահարթակից, երբ հանդրավակներից մեկի ժամանակ ասեց, թե իր եղբայրն էլ է զոհվել Արցախում ու անամոթաբար եղբոր 1997 թվականին բանակում ավել անելու պատճառով ինքնասպան լինելը բեմահարթակից հնչեցրեց որպես զոհվել։ Այդ ժամանակ սրա ու սրա նմանների շնորհիվ հավաքվածների պատկերը ավելի ամբողջական դարձավ։ Իդեպ, սրան տեսնող լինի, մի հատ հարցրեք, թե Գյումրիում, որ առաջին անգամ ճանապարհ էր փակել, ոստիկանություն էլ մեքենայի միջից 8 հատ ռուսական լրիվ նոր զինվորական համազգեստեր հայտնաբերել, այդ համազգեստները ռուս սահմանապահների վրա էր վաճառում, թե ուրիշ թեմաների մեջ էք ներքաշված, ու մի սիրունոր էլ թշնամու համազգեստի մատակարարմամբ զբաղվեք։ Եթե նշածս առաջին տարբերակն է իրականությանը համապատասխանում, ապա պետությանը հարկ մուծել ես քո առուծախից Միշիկյան տրեապկա։ Բոլոր համընկնումները պատահական են։ 2018 թվականի Թավշե հեղափոխությունից հետո 17-ը կազմող ուժերը տեղափոխվեցին Արցախ, ամեն ինչ անելով Արցախը Հայաստանի դեմ հանելու համար։ Թե ինչով են զբաղված եղել ոչ հրապարակային դաշտում, դժվար է ասել, բայց հրապարակային դաշտում նրանք բոլորը 2.5 տարի շարունակ մամուլի ակումբներում իրենց կայքերում ու սոցցանցերում պնդում էին, թե Նիկոլը 7 շրջանն ու Արցախը հանձնելու է եւ դավաճան է։ Արցախի նախագահական ընտրություններում նրանց թեկնածուն էլ բաց խոսում էր Հայաստանի դեմ։ Նրանց քարոշչամիջոցներից մեկը կրկին հակահայաստանյան ու հակափաշինյանական այդ քարոշչությունն էր անում Արցախում այն աստիճան, որ Արցախի նոր իշխանությունները ստիպված դրա վերահերարցակումը Արցախի տարածքում արգելեցին։ Բայց նստվածքը տվել էր, պատերազմի օրերին Արցախում խոսում էին, որ Նիկոլը հողերը ծախել է ու պայմանավորված պատերազմ է։ Թուրքը 2.5 տարի մանրակրկիտ հետևում էր այս ամենին ու պլանավորում էր իր հարձակումը, տեսնելով Երևանի ու Ստեփանակերտի միջև բռնկումներն ու այն լիցքավորողներին։ Ինչպես 17-ի թեկնածուն խոստովանեց, իրենք անգամ պատերազմի օրերին էին զանգում Արցախի գեներալներին, որ նրանք դեմ դուրս գան Երևանից տրվող հրամաններին։ Ենթադրաբար Արցախում պատերազմի շրջանում հաջողելով մեծ անհայտ չափով, նրանք տեղափոխվեցին Երևան ու պնդեցին, որպեսզի իշխանությունը այստեղ էլ քաղաքական ղեկավարությունից փոխանցվի ռազմական վերնախավին։ Հիմա նրանց բոլորի եւ 17-ի թեկնածուի գործնությունը տեղափոխվել է Հայաստան, Երևան, նույն գծի վրա են, բայց այս անգամ փորձելով պատերազմի դառնագույն արդյունքները շրջել իշխանության ու Հայաստանի ժողովրդի դեմ, իբր իրենք ոչինչ չեն արել ու մոռացվել է 2 ամյա մուտիլովկան Արցախում։ Պատերազմից հետո հայտարարում են, թե իրենք փոզիչումներին 7 շրջանները տալուն, Լավրովի պլանին դեմ չեն եղել, այլ Նիկոլ Փաշինյան է դեմ եղել այդ ամենին, թեպետ հենց իրենք են 2.5 տարի եւ ավելին կարծրացրել ոչ փոզիչումային տրամադրությունները առաջին հերթին Արցախում, ապա Հայաստանում։ Հենց իրենց էին Մոսկվայում ու այլուր ժամանակին մեղադրում Լավրովյան պլանին ու ռուս խաղապահների տեղակայմանը դեմ լինելու մեջ։ Սակայն հենց իրենք էին, որ պատերազմի առաջին իսկ օրերից պնդում էին, որ լուծումը Լավրովի պլանը ընդունելու մեջ է։ Իսկ ով է 17-ի թեկնածուն։ 1996 թվականին նրա գործնությունը այնքան բուրըն ստացվեց, որ ընտրությունները խեղաց եւ հետընտրական զարգացումներում էլ ավելի թուլացած Տեր Պետրոսյանի իշխանությունը 1997 թվականին ստորագրեց Սերժ Սարգսյանի Փեսա Միքայել Մինասյանի ասած ռսի սապոգի մասին մեծ պայմանագիրը։ Պատերազմից հետո երկրորդ անգամ ընդդիմության թեկնածու նշանակվածը խրոխտ հայտարարեց, որ էլ ավելի պետք է խորացնել հայ-ռուսական հարաբերությունները։ Սրան հակառակ նույն այդ 17-ի թեկնածուի առանցքային հենարաններից Ռոբերտ Քոչարյանը, ով արդեն անհաշիվ անգամ Մոսկվա է մեկնել հայրենիքը փրկելու կարևոր գործերով, չակերտավոր, դժգոհեց, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը դարձրել է ռուսական պրոտեկտորատ։ Ըստ որոշ տեղեկությունների Սոչիում կամ Ռուսաստանում գտնվող Միքայել Մինասյանն էլ այսօր դժգոհեց, թե Նիկոլ Փաշինյանը ինքնիշխանության հաշվին ռսի սապոգն է բերել։
Նույն մեխանիկան է, ինչ Արցախյան խնդրի դեպքում։ Սկզբից դիրքավորվում ես, թե ինքդ դեմ ես Արցախյան հարցով զիջումներին, իսկ իշխանությունները կողմ։ Հետո արդյունքները ստանալուց հետո հայտարարում ես, թե դու կողմ ես փոզիչումներին, իսկ իշխանությունների ոչ զիջողականությունը բերես պատերազմ, զոհեր, հայրենիքի կորուստ ու ավեր։ Այս մի խնդրով էլ նույնատիպ մատրիցա է։ Պատերազմից ու հետ պատերազմյան ցնցումներից թուլացած իշխանությունները հայտարարում են, որ Հայաստանում ռուսական ռազմաբազան ծավալվում է նաև արևելքից սահմանների վրա ու դեռևս երկրորդ ռազմաբազայի կարիքը չկա, այսինքն դա էլ կարող է լինել։ Իսկ 17-ը հայտարարում են, թե իշխանությունները երկրի ինքնիշխանությունը զոհաբերեցին, իսկ այ իրենք անկախական ու պրոինքնիշխանական էին։ Ինչպես է լինում, որ նույն մարդիկ տարբեր ժամանակներում հայտնվում են ճիշտ նույն տեղում և ճիշտ նույն առաքելությամբ ու նույն խնդիրը լուծելու համար։ Դմիտրի Կիսիլովը կասեր. Սավ պաձենի։ Այս մասին իր ֆեյսբուքյան էջում գրել էր քաղաքագետ Սյոպա Սաֆարյանը։ Ում համար է ռուսական ռազմակայանի ներկայությունը Հայաստանի թե Թուրքիայի։ Հայաստանի պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանը ՌԻԱ Նովոստի հետ զրուցում ասել է, որ Հայաստանը շահագրգռված է Գյումրու ռուսական 102-րդ ռազմակայանի ընդլայնման և ներուժի ավելացման հարցում։ Հարությունյան ասել է, որ Հայաստանը միշտ է ունեցել այդ հետաքրքրությունը, թեկուզ այն պատճառով, որ բազան ամբողջապես ներառված չէ հայ-ռուսական միացյալ զորախմբի կազմ։ Ինչպես հայտնի է, միացյալ զորախմբը կազմավորված է Հայաստանում ՌԴ ռազմակայանով և հայկական 5-րդ բանակային կորպուսով։ Այդ զորամիավորումը Հայաստանի հանդեպ վտանգի պարագայում պետք է ձեռնամուխ լինի երկրի պաշտպանությանը։ Ամբողջ հարցը այն է, սակայն, թե որքանով է թղթի վրա ամրագրված այդ գործառույթը իրականանալի դեֆակտո։ Այդ առնչությամբ կան լուրջ կասկածներ, հաշվի առնելով թե ռուս-թուրքական, թե ռուս-ադրբեջանական հարաբերությունը։ Այսինքն Ռուսաստանը այդ համատեքստում դիրքավորվում է իբրև, այսպես ասած, աննաչառ միջնորդ, ոչ թե Հայաստանի ռազմավարական դաշնակից։ Համենայն դեպս մենք ունենք դրա բազմաթիվ փաստեր, որոնցից աղաղակողը Արցախի իսկ խորքային առումով հայկական պետականության անվտանգային համակարգի դեմ թուրք-ահաբեկչակա-ադրբեջանական գրոհը, պատերազմներ, որն ավարտվեց հայկական պարտությամբ։ Ի վերջո առկա է պարզ հարց. Ինչից է պաշտպանում Հայաստանին Ռուսաստանը կամ ինչպիսի Հայաստանին է պաշտպանում։ Այլ կերպ ասած, ինչ է Հայաստանը Ռուսաստանի համար՝ տարածք, թե պետականություն։ Որովհետև եթե խոսքը տարածքի մասին է, ապա տարածքը կարող է նաև ենթակա լինել, այսպես ասած, ռազմավարական զիջումների։ Ի վերջո, հարկ է արձանագրել մի բան. Եթե Հայաստանի հայկական պետականության համար կարևորագույն նշանակություն ունի մեկ գյուղն անգամ, ռուսական պետականության անվտանգային համակարգի, այսպես ասած, ռազմավարական համայնապատկերում Հայաստանի ոչ միայն մեկ գյուղը, այլև ամբողջ քաղաքը կամ մարզն անգամ կարող է ունենալ այդպիսի նշանակություն։ Ու քանի դեռ Ռուսաստանի համար հիմնարար նշանակություն ունեն Թուրքիայի և ածանցյալ Ադրբեջանի հետ հարաբերությունները, ռուսական ռազմական ներկայությամբ Հայաստանի պաշտպանվածության բովանդակության հարցը մշտապես բաց է։ Ըստ այդմ, եթե խոսք է գնում ռուսական ռազմակայանի ներուժի ընդլայնման մասին, ապա որքան էլ Հայաստանի համար դա ներկայիս ռազմաքաղաքական իրավիճակում անհրաժեշտ բաղադրիչ է, այնուհանդերձ դրա իրական չափումը պահանջում է բովանդակային ճշգրտում, ինչը գործառութային շրջանակ է ենթադրելու այդ ռազմակայանը և ինչպիսի վերաբերմունք է առկա Հայաստանի նկատմամբ ամենայն մանրամասնությամբ։ Այլ կերպ ասած, փոքրինչ պարզեցված, կարևորագույն հարցն այն է, թե բովանդակային իմաստով ինչ ռազմաքաղաքական հենարանի վրա է Գյումրու ռուսական ռազմակայանը, հայ-ռուսական դաշնակցային պայմանագրի, թե ռուս-թուրքական պայմանագրի։ Միջայժմ մենք տեսել ենք ավելի շատ երկրորդի, քան առաջինի մասին վկայող ռեգիոնալ քաղաքականություն։ Հայաստանի անվտանգային հավելյալ ներուժի և երաշխիքների անհրաժեշտությունը գնահատելու հարցում այդ համատեքստում, թե հայ-ռուսական, թե այլընտրանքային հնարավորությունների ուղղությամբ աշխատանքի հարցում, դա է ելակետային հանգամանքներից մեկը։ Նյութի աղբյուր առաջին AM